մինչև եզրափակիչը հանդիպումը մեկնարկեց, մինչև եզրափակիչ դիմելը ախտողին որոշելու երկաթյա դիմակայության միջոցով։ Եվ այսօր ստացվել է այդ ձեռնարկությունը, առաջին դրո այսպես ստացուց և ուսին կոխանցում է կատարեց ես կոխանամածանից հած դեղծեց ինչ ուչնելու պաշտպան է արպացում է Հաղացին որտակ է ջեմ Սատոս նորի ուչում ասին է Սատոս արված առաջին րոպեին ավելի։ Երկրորդ դեկտարը